flying high. You know how I feel. Sun in the sky. You know how I feel. Breeze is to lullaby. You know how I feel. It's a new dawn. It's a new day. It's a new life for me. And I feel it good. Oh, feel the sun. It starts when you shine. You know how I feel. Scan of the pie. You know how I feel. My freedom is mine. And I know how I feel. It's a new dawn. It's a new day. It's a new life. Tutte e sei buonanotte. Ah, prendi. Bravo. Bravo. What is this? Zeran hun om je te passen. Narek, Sant Narek. Narek Jan, շատ ուրախ եմ, որ մասնակցում ես եւ նկատեցիք, չէ՞, ով առաջինը պատկվեց. Այո, իհարկե. Ծուենք սապարել ժուրի կազմին. Bravo. Այնպիսին, ինչպիսին դու ես, ուժեղ, հզոր ձայնով տղա, շատ հաճելի կլինի, որ դու գաս իմ թիմ եւ համալրվի ու մենք գնանք առաջ։ Ես համաձայն եմ, շատ լավ։ Ես էլ եմ համաձայն, գիտես ինչի, ափսոսա, Նարեկի մորեզի չէ, я бы поборолась за него. Մարդ հասկանեք, չէ՞, որ սովորում է կոնսերվատորիայում, դա ուժեղ պրոֆեսիոնալ։ Սոնա ջան, թույլ տվեք ձեր շնորհակալություն ասել։ Թաթա ջան ձեզ, Սոֆի ջան ձեզ, Արտո ջան նաև ձեզ, հրաշալի պրոֆեսիոնալ անձնակազմ եւ բարդ ընտրություն, շատ-շատ բարդ ընտրություն։ Կոգնեք ինձ։ Չէ, sense խառնուվեց, sense չես կարող, պիտի գիտես ոնց հարցնես հիմա։ Պիտի մի հատ սկզբից հարցնես Սոֆիի համար, հետո Սոնայի համար, ծափերից ինձ թվում է փորձ։ Սոֆի Մխեյան։ Սոնա։ Իդեպ ես արդեն որոշել եմ, թույլ տվեք ասել։ Սոֆի Մխեյան։ Բարսը։ Молодец.